ընդհանուր, որը, ինչպես հասկացանք, դրամատրել էր նաև երեք ֆրակցիաների խորհրդարանական, ինչ եք ակնկալում այս փաստաթղթի շրջանառությունից հետո, կարող է պատգամավորների համար լայն քննարկման առարկա դառնալ, եւ իրոք սա հիմք լիներ, որ անհանդուրժողականություն քարոզող խոսքը որոշակիորեն նահանջապետ։ Դեռ խմբակցություններին չի տրամադրվել, միտք հղացանք տրամադրել խմբակցություններին հենց հանձնաժողովի նիստի ընթացքում, ինչը կարծում եմ կիրականացվի, աշխատանքային կարգով դեռ կքննարկենք, բայց խնդիրը արձանագրել ենք տարբեր իրադարձությունների շուրջ, տարբեր ժամանակներում բոլոր խմբակցությունների եւ գրեթե երեւի բոլոր պատգամավորները, ինչ որ առանձին իրադարձության շուրջ արձանագրել են, որ ատելության խոսքի եւ անհանդուրժողական մտնոլորտի ստեղծման միտում կա որոշ շրջանակների կողմից, ինչ է ակնկալվում փաստաթղթի շրջանառությունից, տեսեք, եթե ազգային ժողովի բոլոր ֆրակցիաները կամ բոլոր պատգամավորները լինեն այդ հայտարարության կրողը եւ հայտարարության ազդարարողն ու տարածողը, ենթադրվում է, որ մենք լինելով տարբեր մարդկանց ներկայացուցիչներ, որպես այդպեսին ընտրված տարբեր խմբերի մարդկանց կողմից, ներկայացուցչական մարմին ենք եւ ներկայացնելով տարբեր մարդկանց, տարբեր քաղաքացիների համար որոշակի օրեն հեղինակություն վայելելով յուրաքանչյուրս ինչ որ խումբ քաղաքացիների, կմեղմ ենք այդ մտնոլորտը մեր հետեւող մեր ընտրողների, մեր համակրողների շրջանակում եւ այդ մտնոլորտը հաստատի կմեղմվի ընդհանուր առմամբ, որովհետեւ ազգային ժողովը կարծես թե ներկայացնում է ամբողջ հասարակությանը, որովհետեւ ձևավորվել է ամբողջ հասարակության ձայների արդյունքում լեգիտիմ մարմնի կողմից այդպիսի հայտարարություն տարածելը, յուրաքանչյուրի կողմից առանձին այդպիսի հայտարարություն տարածելը դառնում է կարծես թե հայտարարություն ամբողջ հանրության համար եւ նաեւ ամբողջ հանրության կողմից։ Չեք կարծում, որ փոքրինչ ուշացած է, որովհետև հեղափոխության օրերից սկսած այդ խոսքը տարածվում էր, գլորվում էր, թե ցանցերում, թե հասարակության շրջանում։ Չի ասի, որ հեղափոխության օրերից սկսած, ավելի շուտ հեղափոխությունից մի քանի ամիս անց սկսվեց, կամ մի քանի շաբաթ անց նույնիսկ, որովհետև հեղափոխության օրերին շատ ավելի հակառակ միտումը կար, թե ընդդիմախոսների, նույնիսկ հեղափոխության ընդդիմախոսների կողմից շատ ավելի որոշակիորեն հավասարակշռված վարքի ականատես էինք լինում, հետո սկսվեց, ուշացած լինելու մասին որևէ պնդում չեմ կարողանել, որովհետև ինչ տեղի ունենում տեղի ունեն ճիշտ ժամանակին, որ գնալով կարող էր ավելի մեծանալ, ես ինքս իհարկե կցանկանայի ավելի շատ արձագանքած լինեինք գոնե որպես մարդու իրավունքների հանձնաժողով նախորդ դեպքերին, որովհետև անընդհատ նմանատիպ դեպքեր լինում էին եւ անընդհատ անհատ պատգամավորների կողմից էին այդ արձագանքները լինում, ես ինքս մի 4-5 տարբեր դեպքերի արձագանքել եմ, բայց երեք երբ որ հանձնաժողովի նիստից առաջ փորձում է այդպես հավաքագրել, թե ինչքան իրադարձություն է տեղի ունեցել, ավելի շատ արձանագրեցի, որոնց կարող էի արձագանքած լինել, որովհետև իմ արժեքներին եւ իմ պատկերացումներին հակասել են, բայց դրանց էլ արձագանքել են մեկ այլ խումբ պատգամավորներ, այսինքն այսպես անհատական մակարդակում միշտ արձագանքներ եղել են, ես կարծում եմ պետք է սա լինի ոչ թե մեկնարկ կամ չգիտեմ ֆիքսում, որ այս ինչ դեպքը դատապարտելի է, այլ մեկնարկ օրենսդրական կարգավորումների, որի շուրջն է արդեն նախկինում քննարկումներ ունեցել ենք, թե ատելության խոսքը ինչ է, թե անհանդուրժողականության մտնոլորտ ստեղծելը ինչ է, որ պարզ վիրավորանքից կամ պարզ այհոյանքից, որն ապաքրիականացված է Հայաստանում, զգալիորեն տարբերվում է, որովհետև ատելության խոսքը կարող է հանգեցնել բռնության էսկալացիայի, ինքնադատաստանների, ինչպես խոսք ցինք, ի տարբերություն օրինակ պարզ վիրավորանքի կամ որևէ այլ արարքի, որը քրեորեն է հետապնդելի, որովհետև շատ արարքներ այդ թվում այսօրվա նիստում հիշատակվեցին, վկայակոչվեցին, որոնց դեպքում կա արդեն հարուցված գործեր, այսինքն այդ նույն կազմակերպության դեմ ձվերով ակցիայի շրջանակում կա հարուցված գործ, նույն քաղաքացուն ախպաման կցելու դեպքի հետ կապված կա հարուցված գործ, այսինքն
մեր խնդիրը պետք է դառնա նաև անդրադառնալ այն դեպքերին, որոնց շրջանակում կարգավորվող չէ ոչ վարչական, ոչ քրեական օրենսգրքով այդ իրավիճակը, բայց այնուամենայնիվ էսկալացիայի տանող է իրավիճակը, այնուամենայնիվ չսահմանափակելով խոսքի ազատությունը, որովհետև այստեղ շատ նուրբ սահմանագիծ կա, մենք անընդհատ քննարկում ենք եւ այդ սահմանագիծն ենք փնտրում, կարելի ասել ազգային ժողովի աշխատանքների առաջին օրվանից խոսում ենք այն մասին, որ չպետք է հատել այդ սահմանագիծը, եւ կարծում եմ այս նախաձեռնությունը հենց սկիզբը կլինի, մեկնարկը կլինի կոնսենսուսով ձևավորել այդ օրինագիծը, որը կլինի ընդունելի բոլոր կողմերի համար, որովհետև այ միևնույն է թիրախավորվում են բոլոր կողմերը, օրինակ նույն ընդդիմախոսները, որոնք թիրախավորում են այս կողմին, իրանք են երբեմն դառնում թիրախ եւ նույն իրավիճակին են բախվում, այստեղ ընդհանրապես սելեկցիայի խտրականության հարց չպիտի լինի, բոլորը այդ խնդրին ինչ-որ փուլում առնչվում են եւ բոլորը պետք է կոնսենսուս ունենան այդ խնդրի լուծելու համար։ Առավել քան մտահոգի չէ, երբ թիրախավորվում են լրատվամիջոցը առավել քան մտահոգի չէ, երբ թիրախավորվում է իրավապաշտպան կազմակերպությունը, փաստաբանը, դատավորը, քաղաքական գործիչը, առավել եւս կին քաղաքական գործիչները, որ կարծրատիպային ընկալումների արդյունք են, եւ այս բոլոր առանձին դեպքերը ընդհանուր առմամբ մտահոգի չեն, առավել քան մտահոգի չեն, որովհետեւ իհարկե լրատվամիջոցի թիրախավորման դեպքում մենք գործ ունենք էլի խոսքի ազատության հետ, բայց իրավապաշտպան կառույցի թիրախավորման դեպքում էլ իրավունքի գերակայության հետ գործ ունենք, որովհետև այս կառույցները, եթե չլինեին, օրինակ քաղամասներից ակտիվիստներին դուրս բերելու, այդ տարիների աշխատանքը իրանց վրա են վերցրել, եթե թիրախավորված լինեին, եթե չգործեին, հնարավոր է, որ շատ ուղղակի քաղամաստարված ակտիվիստների շուրջ կառուցվեին քրեական գործեր, այդ թվում եւ շատ մտահոգի չէ ստեղծագործական ազատության նկատմամբ ոտնձգությունը, մենք ականատես եղանք գրքի եւ համերգի տապալման, համենայն դեպս փորձի, որովհետեւ տեղափոխվեց առնվազն ինչ որ իրադարձություն տեղի ունեցավ, որ նոր Հայաստանում ընդհանրապես ինձ համար անընդունելի է, որովհետեւ իհարկե Հայաստանում տարեկան շուրջ 2000 անուն գիրք է լույս տեսնում, որի շուրջ իհարկե յուրաքանչյուր գրքից բոլորը չեն կարող գող մնալ, հազարավոր համերգներ են կազմակերպվում, որոնցից պարզ է, որ որոշ մարդիկ չեն սիրի այս համերգը, որոշները են, բայց եթե թույլ տրվի, որ այդ պրակտիկան իրականանա, մի օր մի լրատվամիջոցի արածը դուրը չի գա, մի օր մի գրքի բովանդակությունը դուրը չի գա, մի օր մի համերգի երաժշտությունը դուրը չի գա, մի օր էլ մի հասարակական կազմակերպության գործունեությունը, այստեղ օրենք գոյություն ունի, եւ եթե հակաօրինական չեն այդ գործողությունները, նույն լրատվամիջոցի գործողություն, եթե լրատվամիջոցը իհարկե առավոտից իրիկում նստի եւ խոսի սահմանադրական կարգը տապալելու հորդորներ թույլ տա իրեն, դա արդեն իսկ կարգավորված է օրենքով եւ բնականաբար պետք է պատասխանատվության ենթարկվում, բայց եթե լրատվամիջոցը ընդամենը ինչ-որ լուր է տպում, որը այդքան էլ չի համապատասխանում իրականությանը, վերլուծություն է տպում, որը այդքան էլ սրտով չի ինչ-որ մեկի, բնականաբար դա մտահոգի չէ, որովհետեւ դա ընդամենը իր լրագրողական ԶԼՄ-ի ազատության շրջանակում է արվում, եւ այդ հարցը պետք է շատ լրջորեն գոնել լրատվամիջոցների հարցը, արդեն լրատվամիջոցները անդրադառնան դրան, որովհետեւ հնարավոր է այս հարցազրույցը, որը հիմա մենք ստեղծում ենք, խոսում ենք այս հարցազրույցը, ինչ որ մեկը տեսնի եւ իր դուրը չգա, եւ որոշի թիրախավորել ձեր լրատվամիջոցը, որովհետեւ իրեն դուր չի եկել այս հարցազրույցը, և նույնն էլ իրավապաշտպան կառույցների հետ կապված, պետք է բոլոր իրավապաշտպան կառույցները հասկանան, բոլոր հասարակական կազմակերպությունները, որոնք Հայաստանում շուրջ 2000 են, եթե չեմ սխալվում, կամ նույնիսկ ավելի, հասկանան, որ վաղնել իրենց գործունեությունը մի ուրիշ 15 հոգու կարող է դուրս չգալ, և իրենք կարող են արդեն իրենց դեմ այդ ակցիան կազմակերպել այդ ուրիշ 15 հոգին, դա ուղղակի անթույլատրելի է Հայաստանում, և օրենսդրական արտակում փոփոխություններ կատարելուց բացի ազգային ժողովի պատգամավորները, այս քաղաքական գործիչները, լրատվամիջոցները եւ այլ հանրային մարդիկ պետք է շարունակաբար խոսեն դրա անընդունելության մասին եւ այն մասին, որ հնարավոր է այսօր թիրախավորողը վաղը դառնա թիրախ,
որովհետև իր գործունեությունն էլ մեկ ուրիշի սրտով չի լինի։ Հետևաբար այդ ազատությունը, ազատությունը, որը ուզում ենք վայելել երկրում, նշանակում է հանդուրժել օրենքով չսահմանափակված այլ գործիչների կամ կազմակերպությունների գործունեություն, որոնք գուցե մեր սրտով չեն։ Չեք կարծում, որ եթե լիներ քաղաքական հայտարարություն, շատ ավելի բարձր մակարդակ օրենտադրենք ազգային ժողովի նախագահի խմբակցության անունից և ոչ հիմա, այլ մի քանի ամիս առաջ, վիճակը գուցե մի փոքր ավելի մեղմ լիներ, խոսքը միայն մեծամասնության մասին չէ, մյուս երեք ֆրակցիաների, այսինքն խնդրին դրվել նաև քաղաքական հայտարարությանի մասը։ Դե տարբեր գործիչների կողմից էլի պետք է կրկնեմ, որ տարբեր առիթներով այդ հայտարարությունները եղել են առավել ևս մեր խմբակցության կողմից, նաև սեփական խմբակցության անդամների, երբեմն կամ գործընկերների վարքի, արարքի խոսքի նկատմամբ եղել են նաև խմբակցության ղեկավարի կամ այլ քաղաքական գործիչների, նույնիսկ վարչապետի, մինչև վարչապետի մակարդակով այդ հայտարարությունները, և վարչապետը կարծեմ հայտարարեց, որ անկախ քաղաքական հայացքներից, անկախ մեր համակիր կամ ոչ համակիր լինելուց, բռնությունը միևնույն է բռնության կոչը, ատելության քարոզը միևնույն է դատապարտելի է, դրանք տեղ չունեն Հայաստանում, դա ընդամենը հետ ցնցումային իրավիճակների արդյունք են։ Ընդհուպ մինչև վարչապետի մակարդակով այդ հայտարարությունը եղել է ամիսներ առաջ, միգուցե դրան պետք էր ֆորմալ ձև տրվեր, և այդ ֆորմալ ձևը այս պահին մեր հանձնաժողովում գտել ենք, որ սա է։ Միգուցե խմբակցությունները կամ ընդհանուր արմապասկային ժողովը այլ տարբերակ գտնի։ Այս պահին հանձնաժողովի, այսինքն մեր գործառույթների տիրույթում մենք հասկացել ենք, որ պետք է նախաձեռնել ինչ-որ բան, և այդ ինչ-որ բանից արդյունքը այս հայտարարությունն է, որը կարծում եմ ընդունելի է բոլոր տեսակի քաղաքական և այլ գործունեություն ծավալող մարդկանց կողմից, առավել ևս ազգային ժողովի պատգամավորների։ Տեսեք, դուք մեջբերում եք վարչապետի խոսքը, բայց ձեր ընդդիմախոսները նշում են նաև վարչապետի այն հայտարարությունը, երբ դուք եք հիշում, ծնողներին խփենք, ասֆալտներին փռենք, այսինքն ձեր ընդդիմախոսները երկու հայտարարություն տվել մի հարցության վրա։ Հիմա հակակշռելին և այս ամենից ոսկե միջինը հանելու իմ քայլական հրի բանաձևումը ո՞րն է։ Գիտեք, երբ խոսքը գնում է կոռուպցիայի մասին, իմ քայլի, իմ քաղաքական թիմի, իմ գործընկերների և նաև վարչապետի դիրքորոշումը աներկբա է, որ այսպես ասած, օրենքի շրջանակներում պետք է նաև հնարավոր բոլոր գործիքակազմը օգտագործել, նաև այդ արտահայտությունները, որոնք վարչապետը արել է, դրանք ուղղակի գրոտեսկային պատասխանատվության ենթարկելու մասն էին, և ամենևին պետք չի հավասարության նշան դնել խոշոր կոռուպցիոներների միջև, ովքեր օրինակ այնպիսի իրավիճակ են ստեղծել, որ մենք, չգիտեմ, երևի դուք արդեն տեղյակ եք, որ առաջիկա մի տարում դիրքերում, բանակը նկատի ունեմ, դիրքերում ջրի խնդիրը ամբողջությամբ լուծված կլինի, բայց 30 տարում կամ 20 տարում այդ խնդիրը չի լուծվել, այս խնդիրներ, որոնք հնարավոր էին լուծել, շատ կարևոր խնդիրներ, կենսական խնդիրներ, անվտանգության առնչվող խնդիրներ չեն լուծվել, որովհետև գործել է կոռուպցիա։ Ես չեմ խոսում ավելի մեծ սոցիալական ծրագրերի մասին, գոնե այս դեպքում մարդունակության վրա անմիջական ազդող անվտանգության խնդրի մասին է, զուտ մի օրինակ եմ բերում, և այդ խնդիրները չեն լուծվել, որովհետև գոյություն է ունեցել մեծ լայնամասշտաբ կոռուպցիա, զուգահեռ իրականություն այն բանի, որ գրված է թղթերի վրա, որովհետև թղթերի վրա շատ լավ բաներ են գրած օրենքներում և ռազմավարություններում Հայաստանի մասին, շատ ուտենց ուզում ես ուրախանալ, որ այդ երկրում ես ապրում, և այդ մարդիկ, ովքեր եղել են Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքների ոտնահարողը, Հայաստանի անվտանգության թիրախավորողը, իրենք չպետք է դրվեն նույն հարթության վրա, չգիտեմ, ազատ խոսք արտահայտող
քաղաքացիների, քաղաքացիական հանրության ներկայացուցիչների հետ, որովհետև դրանք բոլորովին տարբեր դեպքեր են, եւ այդպես այդ ընդդիմախոսների ասածը ընդհանրապես հավասարության գիծ քաշել է, ինչ որ սովորական իր աշխատանքը կատարող իրավապաշտպանի, չգիտեմ, փաստաբանի, քաղաքական գործչի, լրագրողի եւ խոշոր կոռուպցիոների միջև, ինչը ընդհանրապես անընդունելի է։ Եվ այսպեսի մի հարցը Freedom House-ի դեպրաններով նախորդ տարվա կարծեմ 17 թե 19 տեղով մենք առաջ ընթացել կարծանագրեր, բայց այս օրերին լրատվամիջոցներից մեկի նկատմամբ տեղ ունեցած այս առարկա ձվերով արվածը հիմա ասում են, որ ինչ-որ նպտաններ պարունակում, և դիկի Զորաբյանը նշեց, որ Եվրոպայում արդեն չի ծանոթ են, ինչ հատակրտող քայլերի պիտի գնան, որ կարողանան պահպանել ունեցած արդեն։ Գիտեք, իրականում պարզ է, որ պետք է, ես չգիտեմ, որքանով կան ռադարնա, դե ծեկույցը կլինի, կտեսնենք, հիմա ես չեմ միանշանակ, ոչինչ չեմ պնդի, պարզ է, որ որոշակյորեն պետք է ռադարնա, եւ միակ մեխանիզմը, որի մասին կարող ենք խոսել, բացի քրեական կամ վարչական պատասխանատվության ենթարկելուց, որը ուղղակի օրենքով կարգավորվող է, այն է, որ պետք է քաղաքացիներին հուշել, շարունակ իրազեկել, որ իրենց արարքները անմիջականորեն անդրադառնում են Հայաստանի Հանրապետության միջազգային վարկանիշի վրա, իրենց արարքները կարող են որոշակիորեն խնդիրների առաջ կանգնեցնել Հանրապետությանը, եւ յուրաքանչյուր քաղաքացի պետք է իրեն պատասխանատու զգա Հանրապետության իմիջի համար, վարկանիշի համար եւ միջազգային տարբեր տեղ հարթակներում ներկայանալիության համար. Այդ ուղերձը պետք է անընդհատ ուղղել քաղաքացիներին, իսկ ինչ վերաբերում է այդպես մասնավոր դեպքերին, որ կարող են կատարվել, չգիտեմ, տարբեր լրատվամիջոցների նկատմամբ քաղաքացիների կողմից, կարող են նույնիսկ օրինակ ոստիկանների կողմից, ինչ որ իրավապահ մարմինների կողմից ինչ որ սխալներ կատարվեն, այստեղ հարցը ինչի՞, թե սխալներ են կատարվում, թե չեն կատարվում, հարցը այն է, թե ինչպես է պետությունը արձագանքում այդ իրավիճակներին, եթե պետությունը ամենաթողության վիճակում է թույլ տալիս, որ տեղի ունենան, այսինքն չի որևէ մեխանիզմ կիրառում այդ արարքի դեմ, այսինքն պետությունը ինքը խրախուսում է, դա իհարկե լուրջ խնդիրների առաջ կարող է կանգնեցնել, ինչպես եղել է նախկինում, գիտեք, երբ որ նախկինում ես առնվազն մի քանի դեպք հիշում եմ, որովհետև հիմա հիշում եմ ավելի շատ գրական մշակութային կյանքից, որովհետև ինքս այդ ոլորտում էի, ցուցահանդես է արգելվել, գրքի շնորհանդես է արգելվել, ֆիլմ է արգելվել, պետական ներգրավվածության մակարդակով է արգելվել, եւ հետեւաբար այդ բացությունն է, որ հնարավորություն է տվել բարձրանալ Հայաստանի Հանրապետության այդ սանդղակներում։ Հիմա տեղի ունենում հետեւյալը, որ որոշակի մարգինալ խմբեր կարող են այդ ոտնձգությունները իրականացնել ինչ որ կազմակերպությունների նկատմամբ, եւ այստեղ շատ կարեւոր է պետության արձագանքը, ինքը կխրախուսի, թե ընդհակառակը որոշակի կանխարգելման գործողությունների կդիմի։ Հետևաբար այդ իրադարձությունը, այսպես որպես մեծ աղետ, չի արձանագրի, նույնը տեղի ունեցավ դատավորի նկատմամբ այդ հետապնդումը, եթե հիշում եք, այդ որ մոտեցել էին դատավորի ֆիզիկապես, իրեն հետևում էին, բնականաբար դա էլ է ազդում վարկանիշի վրա, բայց պետության համապատասխան արձագանքը ցույց է տալիս, որ պետական մարմինները, քաղաքական մեծամասնությունը պատրաստակամ է կանխարգելելու եւ աշխատանք տանելու այդ ուղղությամբ։